Ար մի ուքնական է եկել, որ կոչում է Մեղրիկ Սրբազար եպիսկոպոս է։ Եվ նա ժողովուրդ մեզի ուսուցանում է, ասում է, հայրմերի ժամանակ ձերքներս եկեք այսպես անենք, բազկատ, այո, ձայնը չի գալիս, բարձր կարող եմ փոցել։ Բայց խնդրում եմ, արեք առաջ, ով է վերջին իստել։ Դուք էլ ամեցեք առաջ։ Մայրիկ ջան, արի առաջ։ Ինչու չի գալիս առաջ։ Ինքը ոչինչ։ Այո, շատ լավ, ուրեմն, այո, այդպես է ասում, բազկատարած հայր մեր աղոթեինք, իսկ հավատամքի ժամանակ են այսպեսի, այո։ Հիմա լավ կլինի գեղեցիկ ձևը մենք էլ կատարեինք, այո։ Շատ լավ, սիրելիներ, այսօր Աստված մտքումս դրեց խոսանք միասին, խորհենք, գործ առաքելոց գրքի մասին։ Գործ առաքելոց գիրքը ով է գրել, սիրելիներ, հարցնում եմ, գործ առաքելոցը, այո, Ղուկաս ավետարանիչը, դոկտոր Ղուկաս, բժիշկ էր, այո, նա բացի գործ առաքելոցից, բացի դրանից գրել է նաև Ղուկասի ավետարանը։ Ղուկասի ավետարանը, ճիշտ ես նմանեցնում եմ Ղուկասի ավետարանը և գործ առաքելոցի հարաբերությունը այսպեսի, որ առաջ կայծակը, որ խփում է, առաջ ձայնն է գալիս, թե լույսն է երևում, լույսը, հետո ձայնը, գործ առաքելոցն է, Ղուկաս ավետարանը Հիսուսին է ցույց տալիս, այն լույսն է, գործ առաքելոցը, մանավանդ գործ առաքելոց երկրորդ գլուխը, որ Պենտեկոստեի մասին է, ձայնն է։ Ես հիշում եմ Թեհրան, Պարսկաստան, որ կայիմ, ինքս հողագործի երեխա եմ, մինչև 7 տարեկան ճյուղն եմ եղել, հետո ինձ ուարկել են Թեհրան ուրեխպորս մոտ, ուրեխպորս տուն, և ամառներ վերադառնում էին ճյուղը, և գրքերում կարդում էինք, դե դպրոցում սովորում էինք, որ այո, երբ որ կայծակ լինի, առաջ ցայնը կգա, հետո առաջ լույսը կգա, կերևա, հետո ցայնը, ճյուղը, որ կայծակվում էր տղերքին, ասում էին տղաներ, հիմա ցայնը կգա, սկսում էին մաշվել, երբ որ ցայնը, որ լույսը, որ խփում էր, սկսում էին մաշվել, մեկ, երկու, այդպես, հինգի վրա, ասում հիմա կգա ցայնը, ասում էին, այ, որցեսի, որտեղաց ես իմանում սրանք, իսկ քյաթուդի տղան, քյաթուդը, ասին, գյուղատեր, գյուղապետ, գյուղապետի տղան գնացերը, Թեհրան ինչ բաները սովորի, հիմա գործ առաքելոցն էր, սիրելն էր, այն ձայնն էր, ասում են, մեկ գող նստել էր դռան վրա, սղոցով դուրը, այսպես էլ տան մի մասը, երկաթի մասը կտրում էր, մեկ ասավ, ինչ ես անում, ասավ, վիոլոն եմ նվագում, վիոլոն եք ասում, չէ, ասավ, ձայնն ուր է, ասավ, ձայնը հետո կգա, հետո առավոտը ելան, այ, կող է եկել, ձայն, ասան, մարդը ասում էր, ձայնը հետո կգա, հիմա սիրելն էր, ես գործ առաքելոցն էլ ավելի լավ կլինի անունը դնեին գործ, գործք, Սուրբ Հոգու, որտև Սուրբ Հոգու գործն է, ոչ թե առաքյալների գործն է, ճիշտ է առաքյալներն էին գործում, բայց Սուրբ Հոգին էր նրանց ներշնչում, զորություն տալիս, այո, ուրեմն, ինչ է ենք իմանում, որ գործ առաքելոցը դոկտոր Ղուկասն է գրել, նայեք այսպեսի ասում, առաջի, հենց առաջի գլուխ այսպես է սկսում, առաջի պատմությունը արեցի, ով Թիոփիլոս, առաջի պատմությունը որն է,
ավետարան, այո, ես կարծամ ասակ ասում եք հավիտենականություն է, չէ, ավետարան, առաջի պատմությունը, ընդեղ ասում է, առաջի պատմության մեջ ասում է, քանի որ շատեր սկսեցին գրել Հիսուսի մասին, ով պատվական Թիոֆիլոս, ես էլ գրում եմ այն բոլոր բաները, որ տեսա և լսեցի Հիսուսի մասին, հիմա ասում առաջի պատմությունը, արեցի ով Թիոֆիլոս, այն ամենի մասին, ինչ Հիսուսը սկսեց անել և սովորեցնել, առաջ Հիսուսը անում էր, հետո էր սովորեցնում, հարկարակ մեզի, որ մենք առաջ սովորեցնում ենք, հետո ենք ուզում անել, եթե կարողանանք, որ չենք էլ անում, բայց Հիսուս առաջ ինչ էր անում, կատարում էր, չեր ասում սիրեք իրար, ինքը սիրում էր, չեր ասում աղոթեք, ինքը աղոթում էր, իրա գործը սկսեց ծոմով, պահքով, չեր ասում բժշկեցեք, ինքը բժշկում էր, հետո ոմանք էլ ասում են Թիոֆիլոսը մատ մարդ չի էլ է, կարող այսի եսպես են ասում, եթե դու, որտև Թիոֆիլոս ելնում է աստծուն սիրող, երեկ էլ խոսացինք, Ֆիլադելֆիա լնում է ինչ, եղբայր Լևոն, երեկ ասացինք, Ֆիլադելֆիա, այո, չէ, բայց ինչ է նշանակում, եղպայրական սեր, Ֆիլեոս, Ադելֆոս, բայց ստեղ ասում է, Թիոս, Թեո էլ մաստված, Ֆիլո, աստուն սիրո, կարելի այսի բոլոր նրանց համար է գրվել, որ աստուն են սիրո, այո, դու էլ Թիոֆիլոս ես, թե չէ, այո, ամեն է, թե Թիոֆիլոս եք, որ այստեղ հավաքվում եք, և ուրիշներին էլ, եթե սիրում եք, պետք է ուրիշներին էլ բերեք, այո, ուրեմն եսի բոլոր նրանց համար, որ աստուն սիրում է, եթե դու ֆիլոսոֆիա ես, քո համար չի, գիտություն ֆիլոսոփաների համար չի, Թիոֆիլոսների համար ես, ուրեմն տեսնում ենք գործարակելոցի առաջի գլուխ 8-րդ համարը, ասում է Հիսուս հրաման է տալիս, առաջի գլխի մեջ Հիսուս հրաման է տալիս, համբարձումի օրը, ասում է Երուսաղեմի չհեռանաք, մինչև որ Սուրբ Օքին կգա ձեր վրա, 8-րդ համարն ասում է, երբ Սուրբ Օքին եկավ ձեր վրա, զորություն կստանաք, իմ վկաները կլինեք, առաջ Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում, Սամարիայում և երկրի ամենահեռավոր ծայրերում, ուրեմն Երուսաղեմը մեր համար որն է, Երևանն է, մեր ընտանիքն է ավելի շուտ, մեր ընտանիքը, պիտի մենք ցավը զգանք սիրելիներ, որ մեր ընտանիքից աստծո ժողովրդի մեջ չեն, ուրեմն Երուսաղեմը, լեզո չպիտի մենք ետանք Երուսաղեմ, կամ ետանք Սամարիա, մեր Երուսաղեմը մեր ընտանիքն է, հետո Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում, ամբողջ Հրեաստանը Հայաստանն է, Սամարիան որտեղ էր, Հրեաստանի հարևանը, Թուրքիան բաց թողեք, Պարսկաստան, այո,
Պարսկաստանի հասացանքն սպասում է հնձողների, կաղենք ուրախ դառնանք հարուստ որաներով բազմաթիվ, հանդերձյալ կյանքի համար առատ պտուղ ուտակելով, ձեր հարևան երկիրը Սամարյան, դուք գիտեք, մենք քրիստոնյա ենք եղել պարսիկների միջոցով, պետական կրոնը հռչակվեց, Գրիգոր Լուսավորիչը Պարթև էր, Պարթևական ցեղից էր, այն ժամանակ Պարսկաստանում 3 հատ ցեղ էին ապրում, Պարթևները, Մադերը, Փարսիները, Պարսիկները եւ Իլամացիկ, 4 ցեղ էին ապրում, այո։ Հիմա ինքը խավարի մեջ է, մենք լույսի մեջ ենք, ինքը պետե մենք գոնե աղոթենք իրանց համար, Գրիգոր Լուսավորիչի լավությունը լավությունով հետ վերադարձրենք, այո, Պարսկաստանում, հիմա Պարսկաստանում Աստծո գործը շատ գեղեցիկ ձևով աճում է, Պարսիկները մեծ քարուզիչներ են դարձել, աշխարհով մեկ, Ամերիկայում իհարկե, բայց Պարսկաստանում էլ տնային բաներ կա, ժողովներ կա, հավաքվում են տների մեջ, գալիս են, բռնում են, բանդարկում են, ինչ են անում, բայց էլ նորից ազատում են իրենց։ Պետությունն էլ մեր պետությունը, որ Քրիստոսի համար մարդկանց չի հալացի, իմանում եք էլ ասեմ ձեզ։ Ճիշտ է, բռնում է, ինչ է անում, բայց սպանել չկա, միակ երկիր ունե իսլամական երկրների մեջ, որ քրիստոնյան պատճառով չեն սպանում, օրինակ Եգիպտոսում մատ մուսուլմանի մկրտի երկուսին էլ կսպանեն, թե մկրտողին եւ թե մկրտվողին, Սաուդի Արաբիայում գլուխ կկտրեն։ Ով գպտիները չէ, մուսալմաններին եմ ասում, եթե մատ գպտի կամ մատ մուսուլմանի մկրտի, թե գպտին կսպանեն, թե մուսուլմանի, այո։ Այո, բայց այդա որ իսկապես աճում է խույսը, Աստծո խույսը, ոչ մի երկիր այդպես ձևով չի աճում, եւ ինձ ասում են, ինչու չես գնում Ամերիկա, բանա, ասում այ մարդ գործ է տեղ, այս թոնը մեթ համ Ամերիկա ինչ անեմ, ճիշտ է, ուզում եմ գնամ Ամերիկա, բան, մի ամսով, ընդեղ եմ էլ ինգվես տարի, ծանութներ ունեմ, բաներ ունեմ, մի ամսով, եթե Աստված կաներ, Աստու առաջ Աստված կամ կլի, չէ, ասի չէ, էլ կասեմ շատ լավ, այո, ուրեմն Սամարյան Պարսկաստանն է, պետք է մենք հենց ստեղ տեսեք ինչ կան պարսիկ կա, դուք սրանց քարոզեք, սրանք կգնան Պարսկաստան կքարոզեն, հրապարակ այն օր գնացել եմ, կարծում եմ Պարսկաստան եմ եկել, ամեն կողմից պարսկերն են խոսում, ինչպես, սիրում են հրապարակ, այո, Սամարյայում եւ երկրի ամենահեռավոր ծայրերում, ուրեմն եթե մենք Աստծուն սիրենք, Աստված էլ մեզի կուղարկի ծառայենք, Աստված կուղարկի հեռավոր ծայրերում, ուրեմն հետո համբարձվում է, ասում է Երուսաղեմի չհեռանաք, մինչև Սուրբ Օջին գա, համբարձում ինչ օր է լինում, հինգ շաբթի, չէ, զատիկից ուղիղ 40 օր հետո, կիրակի զատիկն է, 40 օր հետո լինում է հինգ շաբթի,
Համբարձումից ուղի 10 օր հետո որ դարձյալ Կիրակի է, հավաքված էին ուրեմն Երուսաղեմում, եւ երբ Պենտեկոստեի օրը եկավ, Պենտեկոստեն հրյաների տոներից էր, զատիկից, հրյաների զատիկից 50 օր հետո առաջ պտուղների ծուրենի առաջի երախայրիքը բերում էին, նվիրում էին տաճարում, եւ տաճար էին գնացել, ամբողջ աշխարից կային, ամբողջ աշխարից հրյաները որ կային, ընտանիքից մեկ հոգի պետք է Պենտեկոստեին ման լիներ, Երուսաղեմ լիներ, ամեն ընտանիքից, օրինակ Հայաստանից այդքան ընտանիքներ կային, հրյաներ, պետք է մեկ հոգի Երուսաղեմ լիներ, Պարսկաստանից, Արաբիայից, Հռոմից կային, Պենտեկոստեն հրյաների կարևոր տոներից էր, եւ ու հանկարծ երկինքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամուպես, եւ ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց, կրակի նման նմանվող բաժանված լեզուներ երևեցին նրանց, եւ նրանցից յուրականչուրի վրա նստեցին. Այո, Սուրբ Հոգին եկավ նրանց վրա, հինքը տակարանում էլ Աստված ուզում վրա, ճիշտ է ձեռքը դրավ իրենց վրա, օրինակ ասում է Դանիելին կամ Հովանեսը ասում Պատմոս կղզում էին, կամ Դանիելն ասում է Շուշանում էին, Շուշ մայրաքաղաքում մեկ ձայն լսեցի, հետ նայեցի, մեկ գեղեցի, կզգեստո, պայլուն դեմքո, ամենը թողան պախան, բացի Դանիելը, որտեղ Դանիելը 21 օր ծում էր, պասեր պահել, եվ ձերքը դրավ իմ վրա, ասագով Դանիել, Աստծո սիրելի մարդ, վեր գաց, հիմա ճիշտ Սուրբ Հոգին ասում եկավ իրա վրա, եկավ իրենց վրա, վրա, այսինքն ուծեց իրենց, ձերքը ճիշտ Աստված դրավ իրենց վրա, այդ 120 հոգունը, ամենին է չէ, 128-ի ունեն դրանք, եւ կրակի նմանվող, եւ նրանք բոլորը Սուրբ Հոգով լցվեցին, ու սկսեցին այն լեզուներով խոսել, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս. Սուրբ Հոգին եկավ իրենց վրա, հետո գնաց իրենց ներսը, լեզուներ սկսեցին խոսել, ուրիշ լեզուներով սկսեցին խոսել, Աստծուն փառաբանել, եւ Երուսաղեմում երկնքի տակ եղող ամեն մի ազգից եկած հրյաներ կային, աստվածավախ մարդիկ, արդ երբ այս բոլորին լսելի եղավ, բազմությունը մեկտեղ հավաքվեց, խիստ շփոթված, որտեղ ամեն մարդ լսում էր նրանց իր իսկ լեզվով խոսելիս, հասկանում էին, այո, օրինակ Պետրոսը պատկերացրել էր պարսկերեն իր խոսում, Թադևոսը այերեն էր խոսում, բոլորը հիանում ու զարմանում էին միմյանց տեսելով, միթե սրանք բոլորը, որ խոսում են, գալիլեացիներ չեն, իսկ ինչպես ենք մենք ամեն մեկս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, Պարսի հրյաները տեսնում են, օրինակ Պետրոսը պարսկերեն է խոսում, է, ինչպես, ինչ է իմանում, ինչպես է խոսում, հետո լավ լսեք ստեղ, իսկ ինչպես ենք մենք այս ամեն մեկս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, Պարթևներ, լավ լսեք, առաջ ասում ում անունն է տալիս, Պարթևներ, այո,
Երեք անունը տալիս, երեքն էլ Պարսկաստանից են։ Արդյոք, բան է, Աստուծո ծրագիրը, որտեվ էս երկիրը, էս ժողովուրդ, դուք իմանաք, եթե Պարթևները, Պարսիկները չլինեին հրյաները մեջ իսկ երթային, Պարսիկներն էին, որ հրյաներին պաշտպանեցին, պահեցին։ Քուրոշը, Նաբուկոդնոսորը 586 թվին Քրիստոյից առաջ տարել էր, կողոպտել էր, տաճարի ապրանքները տարել էր, սպանել էր։ Քուրոշ, երբ որ եկավ գահի վրա նստեց, Կուրոսը, Կուրոս, հին կտակարում երեք խոսեցինք, որ Կուրոսը, ասում է Աստված, ասում է Կուրոսը իմ Մեսիան է, իմ օծիալն է, սրանց ազատեց, ոչ թե մենակ ազատեց, այլ դրամ տվավ, տաճարի ապրանքները տվավ, ոսկի տվավ, ասավ գնացեք Երուսաղեմի տաճարը սարքեք, նա է միայն Աստված, Եզրասկիրքն ասում, նա է միայն Աստված, նա է, դավանում էր Եհովա Աստծուն։ Հետո նրանից հետո իր դարեհ է եկավ, դարեհից հետո Արտաշեսը եկավ, Արտաշեսի ժամանակ բանը Արտաշեսին ասում են երկարաձերկ պարսկերեն, պատասներ կարծում են ես ձերկ են ձերկից երկար, չէ, նա նվիրող էր, ձերկը բաց էր, նա էլ Նեհեմյան ասավ, որ Նեհեմյան հատուկ Պարսկաստանից վերջերն էր Պարսկաստանի թագավորը, բանի նոր ուզի օրը, նոր տարվա օրը հատուկ նախարարներ գալիս էին շնորհուրենքի, սրանք էլ Պարսկաստանի օրը նոր տարին եկավ, և սրանք գնացել էին շնորհուրելի, ինքն էլ թագավորի նախարարներից էր, բայց ինքը լսել էր, որ Երուսաղեմից մարդ երեկյալ, ասավ ինչպես Երուսաղեմ վիճակը, ասավ ինչ Երուսաղեմ, պատերը քանդված, ժողովուրդը, շրջանի ժողովուրդը թալանում են մեզ, ասում են նստամ ու լաց եղամ երկնքի Աստծո, ջերության մեջ հրյաները էլ արդչին ասում, բան Երուսաղեմի Աստծո, երկնքի Աստծո։ Հետո ասում է, գնացիմ թագավորին նոր տարին շնորհուրեմ, թագավորն ասավ, ինչու ես տխուր, եթե ասի ինչու ես տխուր, մեկ տխուր թագավորի մոտ գնար, կսպանվեր, պիտի ուրախ գնար, ասավ, թագավոր ապրած գնաց, ինչպես չտխրեմ, իմ պապերիս երկիրը ավերակ է, ասավ, ինչ ես ուզում, ասավ, իրավունք դուր էր թամ, իրավունք դուր էր թամ, իմ պապերիս երկիրը սարք է, թագավորը իրավունք է տալիս, գնում է, մնում է միջև յանքի վերջ, պատերը սարքում է 53 օրվա մեջ, հետո հոգևոր արթնություն է գալիս, եզրասին է բերում, եզրասն է գալիս, օրենքի քարոզում են, մե մասը լացում էին, մե մասը ուրախ էին, նրանք որ ուրախ էին, չին տեսել առաջվա տաճարը, նրանք որ լացում էին առաջվա տաճարի փառքն էին տեսել, մկվանին տեսնում, որ ասում է Նեհեմյան, ասում է մի լացեք, այսօր ուրախության օր է, Տերոջ ձեր ուրախությունը, Տերոջ ուրախությունը ձեր զորությունն է, Նեհեմյան է ասում, 9-րդ գլխում, թե 10-րդ լավ չեմ հիշում, այո, ուրեմն, Նեհեմյա 9, Դանիել 9, Եզրաս 9, գլուխները, ամ երեքն էլ աղոտքի ու ծոմի երկի գլուխները, այդ երեք հատ 9-րդ գլուխները, հետո ուրեմն, նրանից հետո Ահաշուրոշն է գալիս, Ասվրոս, խաշայ արշա, պարսկեն ասում են խաշայ արշա, կինը, ուրեմն ինքը
կինը եստերն էր, մատ համան մարդ կար, Հիտլերի նման, որոշեր էր ինչ հրյա աշխարում կա կոտորի, Սատանան ուզում էր հրյաներին կոտորի, որ Հիսուսը չգա, Հիսուսը բանից էր գալու էլ, հրյաներից էր գալու, Էլենորից տեսնում ենք Ահաշուրոշը Համանին սպանել է տալիս և հրյաներին փրկում է, այս ժողովուրդը, որ մեծ դեր ունեցավ ժողովրդին պահպանման մասին, Հիսուսի ծնվելու ժամանակ էլ մեծ դեր ունեցավ, որտև երեք մոգերը պաստված է, որ պարսիքներ էին, մեկը հայեր ասում են, բայց այդ էլ ման է, Մելքոն, Գասպար, Բելշասար, Բաղդասար, այո, Բելշասար, պաշկենում Բելշասար, բայց տրանք, որտև մոգերը հայտնի են պատմության մեջ, որպես պարսիկ հոգևորականն էր, մոգած կավար պարսկաստանում է, դաշտե մողան, մեկը սրանցից սավեում է, իրա գերեզմանը կա, երկե հիմա անունը պոխեր են դրեր են, Մոհամմեդ պոխեր են անունը, առաջ անունը ուրիշ էր, իմանում է, որ ամենը Պարսկաստան իմանում է, որ դա ման էր, դրան կնաց է մոգերից էր դի, այո, ուրեմն սրանց որտև մանը հրամայեց, որ ինչ երեխակա կոտորեն, որտև խապեցին չգնացին դարձյալ ինաց հրիաստան հերով դեսի մուտ, և այս պարսիկների տված ոսկիով ու թանգարժե կնդրուկով ու մանով, ոսկիով էր, որ Հովսեփն ու Մարիամը մանուկ Հիսուսին վերցրան, փախան Եգիպտոս, եթե չլիներ այդ ոսկիները, որ տղացին փախչում, Եգիպտոս գնալ այն ժամանակ շատ մեծ երգիր էր, Եգիպտոսը փառավոր երգիր էր, այս ժողովուրդը, որ դեր ունեցավ Հիսուսի ծնունդի մեջ, եկեղեցու ծնվելու մեջ էլ դեր ունեցավ, որտեղ ահա առաջ Պարթևներ, Մարեր, Իլամացիներ, այդ երեքն էլ որտեղ են գտնվում Պարսկաստանում, հա այո, Իլամ, Իլամները հիմա էլ կա, Իլամը բանի Պարսկաստանի մատ գավարներից մեկը Իլամ է, Մադն էլ հո Մարերն ու Մադիներն են, Էքպատան, Համադան, Պարսկաստանի արևելք, արևմուտքը, Մարերը պարսկեր են, բայց օրինակ Արշակունյանները հայացած Պարթևներին, Աշկանյանները պարսիկ էին, Պարթև էին, որտև Ալեքսանդր Մակեդոնացին, երբ որ Ակամենյան թագավորությունը, հարստությունը հաղթեց, հետո Պարսկաստանից 70 տարի հետո Պարթևները ոտքելան բաներին, հույներին դուրս արեցին, Արշակը, Աշկը, Արշակը եղավ թագավոր, իրա եղբորը Վաղարշին ուղարգեց Հայաստանի թագավոր, Վաղարշն էլ եկավ, Վաղարշաբադը սարկավ, որպես իրան մայրաքաղաք, և 226-ը թվին հեղափոխություն եղավ Պարսկաստանում, Սասանյանները եկան գործի վրա, Սասանյանները եկան գործի վրա, Արդավան 5-րդին սպանեցին, նոր թագավորություն ասացին, Պարսկաստանի, Հայաստանի խոսրո թագավորը չէր կարող անտարբեր գտնվեր այդ փոփոխության, իր ուրեղ պորտղին սպանելին, զորք հավաքեց, հարձակվեց Պարսկաստանի վրա, Պարսկաստանի թագավորը ուրեմն Արդեշիրը, Արտաշեսը, ոչ թե երկարաձերքը, Արդեշիրը փախավ Հնդկաստան, վերադարձին ասավ, ով որ գնա Հայաստանի թագավորն սպանի, ես
մարվի շրջանի թագավորությունը կտամ իրեն ղեկավարությունը։ Գրիգոր Լուսավորչի պապեն հայրն ասավ ես կգնամ անակ, անակ պարտևը։ 70 հոգով եկան Հայաստան, իբր թե եկել են ապաստան գտնել, պարտև էլ կային մանավանդ, Խոսրո թագավորը չիմացավ ինչի համար են եկել, Գրիգոր Լուսավորչի հայրը, եւ մի օր ասա ուզում էր հարձակվել Պարսկաստանի վրա, Գրիգոր Լուսավորչը որն ասավ, ինչ որտեղ են պարսիները տկար, ասավ, այստեղ չեմ կարող ասեմ, երթանք անտառ, անտառ գնացին ու դաշույն հանեց, սուր հանեց, սպանեց թագավորի, մենակ թագավորը որ բղավեց, արդեն վերջի շուն չտալուց ասավ, որ անակն առավ, անակը, անակն է ձի վրա փախչում էր, բրնան սպանեցինք ցնեն Արաքսկետը, հետ եկան բոլոր 70 հոգուն պոտորեցին, մենակ Գրիգոր Լուսավորչի հոր եղբայրը կարողացավ իր եղբոր տղին եւ քրոջ տղին, երկուսն էլ 2 տարեկան էին, փախցրավ, եղբոր տղային Գրիգորն էր անունը Սուրենա էր, Սուրենա, պարսկական անուն է, Սուրեն էլ մենք ասում ենք, նրանք մատ այն ավելացում Սուրենա, իր եղբոր տղեն Սուրենան էր, քրոջ տղան էլ Հակոբն էր, որ ապագայում դարձավ Հակոբ մծբնա հայրապետը, Սուրենային էլ մգրդության փախցրավ Կեսարիա, մգրդության օրը անունը դրին Գրիգոր, Գրիգոր հրաշագործի անունը դրին, որտեղ ասում են ժամանակ որ Գրիգոր հրաշագործ եկավ Կեսարիա, 17% քրիստոնեա կար այդ քաղաքում, այն ժամանակ որ մեռնում էր ամբողջ քաղաքը քրիստոնեա էր, մենակ 17% քրիստոնեա չէր, այդպեսի զորավոր մարդ էր Գրիգոր, այդտեղ մեծացավ եւ երբ իմացավ իր հայրը ինչ արի հայերին, ասավ պետք է գնամ հորս արած վատությունները բարությունով քրիստոնեա դարձնեմ Հայաստան, եւ պատմությունը շատ հիանալի պատմություն է, խորվիրապն ընկա, ինչ էր դրդատ թագավորը եւ այլ, ուրեմն այս ժողովուրդը եթե չլինին, քրիստոնությունը վտանգի մեջ էր պարսիկները, որտեվ 250-ական թվականին մհդ հրոմի կայսրներից մեկը շատ դաժան կայսր էր, որոշել էր քրիստոնությունը, հաստատական որոշել էր քրիստոնությունը ինչպես եղերը պետք բնաջնջի, եւ պատերազմ տեղի ունեցավ Պարսկաստանի եւ Հրոմի մեջ, Պարսկաստանի թագավորը Շապուր երկրորդը, Շապուր առաջինը, առաջին այո, բրնավ Հրոմի կայսրին, ջերի բրնավ եւ պահեց Պարսկաստանում մինչեւ մահ, դուք եթե գնաք Չերմանշա, Շիրին կայ, Ղասրը Շիրին, Շիրին բերդ, այնտեղ թագավորը նստած էին, Հրոմի թագավորը աղաչում է, անունն էլ Հադրիանուս, չեմ, Հադրիանուսն է կարծեմ այո, այսինքն սանք շատ մեծ ծառայություններ են արել աշխարհի քրիստոնեության, բայց իրանք մա դժբախտաբար խավարի մեջ, այո, ուրեմն տեսնում եք սիրելիներ, պարթևներ, մարեր, իլամացիներ եւ նրանք որ բնակվում են Միջագետքում, Հրյաստանում, պատահական ասում են Հրյաստանումը չի կարող ճիշտ լինի, Հրյաստանի, հո Հրյաստանումը հրյաներին խոսում են, ասում են էսի բան այլ, Հայաստան այլ է, օգոստոս, Սուրբ Օգոստինյոսն ասում, Հրյաստանի ժողովուրդը հրյաներին խոսում են, զարմանալի չուներ, զարմանալի չէ, Հայաստանն էլ մեծ դեր ունի, Հայաստանն էլ ընտրված ազգ է, հայն էլ ընտրված ազգ է, Հրյաստանում, Կապադովկիայում, Պոնտոսում, Ասիայում 16 երկրների անուն է տալիս, բայց առաջ այդ երկրների առաջի տեղը 3 ժողովրդի անուն է, որ Պարսկաստանում են ապրում,
ժողովուրդ որ ծառայել է աստված էլ ինչ անում երախտամոր չի ուրեմն նրանից հետո պետրոսը քարոզում է եւ աստված ասել էր պետք է ամբողջ լեզուներով ավետարանը քարոզվի բայց ասում էին չէ օրինակ պետրոսը սկսեց հակառակել օրինակ Կորնելիուսի տնում Աստված առաջի հերթին ասել է պիտի քարոզվի ավետարանը, ճիշտ է։ Դեռ սրանք Կորնելիուսի տնումը Պետրոսը գնացել կտուր աղոթելու տեսավ երկնքից մեկ սփրոց եկավ, պիղծ կենթանի ասել, մորթի կերսով, դեռ Աստված քավլիցի, ես այդ գործը չեմ անի, երեք անգամ եկավ, որ մի անգամից դուրը թագեցին, ասան Պետրոսին են գուզում, ցայնը լսեց եկավ, ասավ ես եմ, ասավ Կորնելիուսը բարեպաշտ Հռոմի քեզի հրավիրել է։ Գնաց ասավ շատ լավ, դու գիտեք, որ մենք հրյաներս ձեզի պիղծ ենք իմանում։ Մենք իրավունք չենք կա ձեր տուն։ Ես եմ լինում կասեմ, հիմա պիղծ ենք գնա գործից հետևից, բայց այլ նորից խոնարհվում են։ Անեն։ Բայց Աստված Պողոսին ընդրում։ Պողոսին ընդրումը որպես հեթանոսների առաքյալ։ Մենք Երուսաղեմի նման քաղաքի եկեղեցու պետք չունենք։ Երուսաղեմի եկեղեցին մենակ ասում էր քրիստոնությունը հրյաներին է։ Քրիստոնյան կենտրոնը դարձավ Անտիոք։ Անտիոքը դարձավ։ Անտիոքում ասում է Կային որտեվ Պողոսը գնում էր Դամասկոս Դամասկոս որ այնտեղվա քրիստոնեները բռնին ու գիտեք ինչպես քրիստոնյա է դառնում հետո 3 տարի գնում է Անապատում 3 տարի Արաբիայում եւ այնտեղ քննում է Աստծո խոսքը Թորաթը լավ գիտեր։ 11 տարի էլ գնում է իր ծննդավայրը, որտեղ շատ խիստ ավետարաններ կարում է, ասում է հրյաները կսպանեն սրան։ Գնաց Տարսոն։ Բայց 14 տարուց հետո Բարնաբասը գնաց Անտիոք, տեսավ ինչ Աստված դուրը բացեր է ուրիշ ազգերի համար, ասում է Բարնաբասը ուրիշներին էր քարոզում, Պետրոսը նրանք հրյաներին քարոզում, բայց Բարնաբասը ուրիշ ազգերին էր քարոզում, Աստծո ձեռքը Բարնաբասի վրա էր, նրա հետ էր, հետո մի անգամից Բարնաբասը հիշեց, որ օ, 11 տարի առաջ մենք մատ մարդեր Պողոսին ուղարգեցինք Տարսոն, գնամ նրան էլ բերեմ, գնաց ճանապարհին ինչ լավ կլիներ, Վիկտոր Հուգոն ասում է, որ ոչ մի պետություն, ոչ մի զինվորական չի կարող մի մարդու առաջը բռնի, եթե այդ մարդը զգա, որ իր գաղափարի ժամանակը եկել է։ Սրանք գնացին Անտիոք, 1 տարվա մեջ բոլոր քաղաք քրիստոնյա եղավ։ Անտիոքում էր, որ առաջի անգամ քրիստոնյաներին ասան քրիստոնյա։ Նրանից առաջ ասում էին ճանապարհի հետևորդներ։ Հետո գործ առաքելուց 13-րդ գլուխ ասում է այնտեղ կային Անտիոքում Անտիոքում գտնվող եկեղեցում կային մի քանի մարգարեներ ուսուցիչներ ինչպես Բարնաբասը Շմավոնը Նիգերը Ուկիոսը Մանահենը որ Հերովդես 4-րդ հապետի հետ էր մեծացել Սողոսը
երբ սրանք Տիրոջը ծառայության էին անում եւ ծում էին պահում, Սուրբ Հոգին ասաց. Ինձ համար առանձացրեք Բարնավասին ու Սողոսին այն գործի համար, որի համար ես նրանց կանչել եմ. Այն ժամանակ ծում պահեցին, աղոթք արեցին, նրանց վրա ձեռք դրեցին, ուղարկեցին. Այո, գնաց առաջ Կիպրոս, թագավորին քրիստոնյա դարձրեց, հետո այդ Կիպրոսում էր, որ Պողոսի անունը Սավուղից Սողոսի դարձավ Պողոս, Պողոս այսինքն փոքր, իրան փոքր հատուկ է անունը դրեց. Ես ուրաս առաքյալներից ամենա փոքրն է. Հետո գնացին Բարնաբան էլ իրանց հետ էր, Հովանես Մարկոսը, Մարկոսը գնացին ծովից անցան, գնացին Գաղադիա. Գաղադիայում երեք հատ քաղաք, Անտիոք, Պիսիդիայի Անտիոքում, Դերբեում եւ Լեստրեում քարոզեցին, որ մետեղում Պողոսին ինչ արան, քարկուցեցին, կարծեցին մեռալ է։ Մատ Պարսկաստանում քրիստոնյա էլ է, Մանսուր սանք, Մանսուր էր անունը, անունը դրեն քար, քար Մանսուր, ինքը բան էր ծեցում, են ժամանակը դիվտիրի ծաղի էր ծեցում, չէ, ինչ են մարդ, ծաղի ծեցող էր, ավետարան էր քարուզում, Ռոմից գնում էր դեպի Շիրազ, ասավ, ծաղի էր 15 հատ հավքիթ էր ավակե, ամենտեղ հավքիթ են տվերը, մետեղ էլ ուզմին հավքիթ էր, ասար, այ քույրիկ ջան, ես հավքիթը փոխարեն մեջկով ստանեմ, թող փորով ստանեմ, քցի յուղի մեջ, ասում է 15 հատ հավքիթը կերավ, Ռոմից մինչև Շիրազ քայլեց, Շիրազը դու մյդ գյուղ գնաց, սկսեց ավետարան քարոզել, իրան քարին խփում, հետո ասավ, տարան 20 դուրսը, քաղաքից դուրս, գյուղից դուրս, մյուս օր առավոտ արթացավ, էլ հետ գնացավ, երեք եկամձի լավ, լավ դիմավորեցիք, էլ եկել եմ, լավ դիմավորեցիք երեք, հետո մատ կույր էլ քար էր գցում, ասավ, թողեք մատ էլ քար էդ կույրը, մեր վարձկել էդ կույրը նանի, այսինք քարից չէր վախենում էդ մարդը, արյուն լվա էր լինում, բայց էլ նորից, վերջ ասամ, ավա ինչ ես ազում ասես, ինչ, էդ գյուղում բաները անգլիացի գետո եկան, մատ անգլիացի միսիոներներ կային, ուսխովը իրանց Եգիպտոս, իրենց եպիսկոպոսը դրամ տվավ իրեն, մի քիչ դրամ տվավ, ասավ, ապաշխարիր, ես քրիստոնյա եմ եղել, ես անգլիացի չեմ եղել, ասավ, ներողություն կներես, վախեցավ էդ երբ, հետո ասում է, էդ գյուղում բանին սարքե, եկեղեցի սարքվեց, էդ գյուղում մնաց, Գալաթ գյուղում, 13 ընտանիք քրիստոնյային դարձել, եկար եկեղեցի սարքեց, հետո բան սարքեց, տարիներ առաջ այլ էստեղ, 100 տարի մոտ, գրամաֆոնին բերել, գրամաֆոն հիշում եք, չէ, ես լարում էին, երգում էր, հոգևոր էր, մեր լոր, դրանք պարսիկներ կոչում են լոր, լորը պատից թռեր էր, ասել, կամ կսպանեմ քեզ, կամ ինձ ասա, ինչպես ես մարդու դրերես բանի մեջ, ես ղութի մեջ, ես շատ անգլիացին էլ, ասում ասում դուք շատ բան եք, դուք շատ անարդար ես, խնդրում եմ են կոմը, որ փայտը են կոմով ծեցի, բիլո պահով էր ծեցում, ասում խնդրում եմ են կոմը, որ փայտը, այո, այդ մարդ շատ հոգևոր մարդ այլ, հիվանդանոց գցա, բանարա, բժիշկ էլ կար, ձերի բժշկությունը, դնդեղ էլ մեռավ, ավետարանի, 4 ավետարանները թարգմանել էր պարսկերենի, առաջի անգամ, անունն էլ բան էր, Հենրի Մարտին, երբ որ վերավ ավետարանը թվավ
թագավորի Նասրեդինշահին, թագավորը ճոկանով թերթում էր, որ բան չմի, չպղծվի։ Հետո ինքը շատ սիրտը կոտրված, վերադառնում էր Անգլիա ճանապարհին, Թուրքիայում մահացավ, ասում է, մի հայ քահանն է, հերու իր ընտանիքից ու բարեկամներից, Էրզրումում Կարինում իր մարմինը հողին ազդեց։ Այո, հետո նրանից հետո երկե տեսնում ենք, որ Գաղատացիս երկրորդ գլխում Պետրոսը հեթանոսների հետ հաց էր ուտում։ Հետո տեսավ Պողոսը գալիս, հրյաներն եկան, գալիս են, շուտ իրեն հետ քաշավ գնաց հրյաների մոտ։ Պողոսը ջղայնացավ, դու չես ամաչում, հանդիմանեց Պետրոսին, որտեղ Պետրոսը ինչ էր անում, ասում էր, իրեն չասեն, որ ոչ հրյաների հետ է ուտում։ Հետո դրանից հետո դարձյալ տեսնում ենք, որ 14-րդ գլխում Պողոսն ասում է, «Երթանք այն երկրները, որ այն քաղաքները, որ ավետարան են քարուզել, Լեստրե, Դերբե և Պիսիդիայի Անտիոքը, շատ Անտիոքներ կային»։ Դեղ Տիմոթաուսին էր վերցնում է այդ երկրորդ ճամփորդությունը, առաջի ճամփորդությունը երեք քաղաքներն էր, Գաղատիայինը։ Գնում է հետո, անցնում է մինչև, ուզում է Ասիայի կողմը, ասում է Սուրբ Հոգին մեզի հրամայեց, ասավ, որ չթողավ գանք Ասիա, գնացինք դեպի Եվրոպա, չհասցած Դարդանել կղզի, մենք աղոթում էինք, մեկ մարդ երազում տեսան, որ կանչում է, ասում է, «Եկ մեզի, օգնիր մեզի»։ Իմացանք Աստծո կանքուն հետ, գնացինք դեպի Եվրոպա, Ֆիլիպի քաղաք գնացինք, որ այնտեղ ծիրանավաճառ կանայք կային, հրյային, նրանց քարուզեց, եկեղեցի կառուցեց, նրանից հետո անցան ուրեմն Թեսալոնիկե։ Թեսալոնիկեի հրյաներն ասան, «Աշխարհը խառնողները եկել են ասրեն այստեղ»։ Այո, քրիստոնյան պիտի աշխարհը խառնող լինի։ Ոչ թե, այո, դրանից ասում է, որ արդ և նրանցից ոմանք, բայց հրյաները, որոնք չհավատացին, նախանձեցին և փողոցից մի քանի դատարկապորտ անորեն մարդ հավաքելով մեծ խառնաշփոթություն բարձրացին քաղաքում, Ասոնի տան վրա հարձակվելով ուզում էին նրանց հրապարակ տանել, և երբ նրանց չգտան, Ասոնին և մի քանի եղբայրներին քաշելով տարան քաղաքապետի մոտ աղակելով, «Սրանք, որ ամբողջ աշխարհն իրար խառնեցին, այստեղ են ասել»։ Քրիստոնյան պիտի աշխարհ խառնող լինի։ Պարուսևակ ասում է, շատերը ճառասել գիտեն, բայց հոգի վառել է պետք, հոգի վառենք, Սուրբ Հոգով լցված, հոգևոր հաց տանք։ Հետո գնում է Աթենք, տեղաց դուրս են անում, Բերիայի գնում, Բերիայից Աթենք, Աթենքում էլ տանջվում էր կրապաշտներին տեսնելով, կուրճերը տեսնելով։ Հետո կայնեց, ասավ, ով սիրելի ժողովուրդ, մետեղել գրած էր, մեկ կուրճի տակներ գրած էր, «Անծանոթ Աստված»։ Ասավ, ես անծանոթ Աստծու մասին եմ ես քարուզում։ Հետո սկսեց փիլիսոփայություն քարուզել, ոչ ոք չհավատաց, ասում է, քանի հոգիներ հավատացին, ասում է, երբ լսեցին մերելների ցարություն առնելու մասին, ոմանք ծաղրում էին, բայց ոմանք ասացին, «Դա դրա մասին հետո կլսենք»։ Եվ այսպես Պողոսը նրանց մոտից հեռացավ, բայց մի քանի մարդիկ նրա
կողմն անցնելով հավատացին, որոնցից մեկը Դիոնիսիոսն էր, եւ Դամարիս անունով Միկին եւ ուրիշներ էլ նրանց հետ։ Այո, փիլիսոփայություն կարոզեց, ծեսե, մեքանի օքի։ Չէ, պիտի աշխարհը խառնի, Աթենքը պիտի խառներ։ Ոչ թե փիլիսոփայություն կարոզեր։ Կորինթոսում Եթե օրենթեցիների նամակի կարդաք, ասում է դուք գիտեք առաջի անգամ որ եկամ ձեր մոտ, ես շատ վախով եկամ, որովհետև տեսա որ Աթենում այդպես խոսած էլ որոշեց, ասում է էլ որոշել իմ որ էլ սրանից հետո փիլիսոփայություն չխոսեմ, բացի Հիսուս Քրիստոս, այն էլ խաչված։ Կորինթոսի գիսի եթե կարդաք, մասին ասում է Այո։ Եվ ես եղբայրներ, երբ ձեզ մոտ եկա Աստծո վկայությունը պատմելու, չեկա խոսքի կամ իմաստության գերազանցության, առաջին Կորինթոսից երկրորդ գլուխ, որովհետև ես մտադրված եմ ձեր մեջ ուրիշ, մտադրված էի ձեր մեջ ուրիշ ոչինչ խոսել, բացի Հիսուս Քրիստոսից, եւ նրան էլ խաչյալ։ Եվ ես տկարությամբ եւ վախով ու շատ դողով ձեզ մոտ եկա։ Շատ դողալով ձեզ մոտ եկա։ Չլինի որ Աթենի նման լինեմ, Աթենացիների նման անհաջող լինի գործս։ Դողալով եկա։ Եվ իմ խոսքն ու քարոզչությունը ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, այլ հոգու եւ զորության ցուցադրումով, որպեսզի ձեր հավատը մարդկային իմաստությամբ չլինի, այլ Աստծո զորությամբ։ Այո։ Եվ Կորինթոսում հաջողում է, մեկ տարի ու կես մնում է, ինքը շատ վախով էր եկել, եւ այստեղ ասում է, որ 18-րդ գլուխ ասում է, մեկտեղ ասում է, որ որտեւ եւ գիշերը ինքը հիմա Կորինթոսում աղոթում է։ Գիշերը Տերը Պողոսին տեսիլքով ասաց. «Մի վախենա»։ Մենք եթե տկար լինենք, այն ժամանակ զորավոր ենք։ «Մի վախենա, այլ խոսիր եւ լուր մի մնա»։ 18 գլուխ գործարակերոց 9 համար եւ 10 համար։ «Որովհետեւ ես քեզ հետ եմ եւ ոչ ոք չի կարողանա քեզ դեմ կանգնել, քեզ վնասել, քանի որ ես այս քաղաքում շատ ժողովուրդ ունեմ»։ Մեկ տարի ու կես մնաց այդտեղ, վերադարձավ ուզում էր թեր հերթար Պենտեկոստեին Երուսաղեմ լինել, որ Եփեսոսից անցավ, տեսավ, ինչ մեծ ավետարանչական դաշտ կա, եւ այդտեղ հանդիպեց Ապոլոսին, Ապոգոսը խոսում էր շատ Հովանես Մկրտչի մասին, որ Աքիլան, Պրիսկիլան իրան կանչում են, ուղում են, ասում են, մենակ ճիշտ է, հետը չէ, ուրիշ մկրտություն կա, ուրիշ բան կա, որ շատ էլ ասում է կրթված էր, շատ ճարտար լեզուն էր, եւ իրան ուղարկում են, ասում է, գնա բան Կորինթոս, այնտեղ եկեղեցի են կառուցել, որ գնում են դեղ ժողովություն է գցում։ Դուք եթե Կորինթացի գիրքը կարդաք, առաջի գիրքը դեռ տեսնում եք ժողովություններ կան, մեկը ասում է Ապոգոսինա հետևում, մեկը Քրիսպայինա ու մեկը Պողոսինա հետևում, արդյոք ես մի ձեզ Աստված չուղարկեց մկրտելու, այլ քարոզելու։ Ապոգոսը, այո, կրթվածները, շատերը, պատասները շատ ճարտար լեզուն է, Աստված ճարտար լեզուի պետք չունի, Աստված խոնար հոգի պետք ունի։ Այո, այնտեղ հետ դարձավ Եփեսոս, 3 տարի մնաց, այնպես որ առաջ 6 ամիսը մայրիայի
տաճարում էր, Տրիանի տաճարում էր, դուրս արին գնաց այսպես մեծ սրահ, մեծ սրահ, որ փիլիսոփայությունին դաստանից, ինքը փիլիսոփաները 8-ից մինչև 11-ը դասին տալիս, հետո ճայից 4-ից մինչև 7-ը, բայց 10-ից մինչև 4-ը ամեն օր այդ սրահում քարոզում էր, մնացած օրերն էլ վրանագործություն էր անում, ինքը իր ձեռքով էր ապրում, և ասում են, մեծ արտնություն եկավ, այնպես որ Պողոսի քրտնած թաշկինակը վերցնում էին, տանում էին, հիվանդների վրա դնում էին, բժշկում էին, բժշկում էին, և ասում է, մաները, ջիրանողները, գուշակողները իրենց գրքերը բերին Պողոսի մոտ, այրեցին, քանի հազար 50,000 դրամ, 50,000 այո, դոլար ընց ասենք, այդ քան արժեքն էր, հետո ասում է մեծ արտնություն, ամբողջ ասիան իր խոսքը լսեց, ասիա ասելով ոչ թե այսօրվա ասիան է, փոքր ասիան, այսօրվա Թուրքիան, ամբողջ Թուրքիան իր խոսքը լսեց, և երբ որ ստեստուն էր անում, ման ստեստուն էր անում ուրեմն եփեսոսիներից, վերջում այսպես ասում, Երգեն Դավիթ ասում էր, ես պետք է Ռոմը տեսնեմ, ահ, ինչ լավ կլինի, ես այդ Ռոմն էլ ծունգի բերեմ, երբ որ գամ ձեր մոտ, ասում է, զորությունով գգամ, այո, ստեսնունը շատ հիանալի է, արդ, ասում է, և բայց այս բաներնին չեն տատանում, ոչ էլ ես իմ անձը թանգակին եմ համարում, միայն թե ուրախության վերջացնեմ իմ ընթացքը, և այն գործը, որ ստացա Տեր Հիսուսից վկայել Աստծո շնորի բարի լուրը, և հիմա, ահա, ես գիտեմ, որ դուք բոլորդ, որոնց մեջ ես շրջել եմ, Աստծո թագավորությունը քարոզելով, ահա, իմ երեսը չեք տեսնելու, ուստի այսօր ձեր առջև վկայում եմ, որ ես անպարտ եմ բոլորիդ արյունից, քանի որ խույս չտվեցի Աստծո ամբողջ խորհուրդը ձեզ հայտնելուց, արդ զգուշ եղեք ձեր անձերի և ձեր հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին խնամողներ կարգեց ձեզ հովվելու համար Աստծո եկեղեցին, որն իր արյամբ գնեց, որտև ես գիտեմ, որ իմ հեռանալուց հետո հափշտակող գայլեր պիտի գան ձեր մեջ, որ չեն խնայելու հոտը, ես ձեր միջից էլ դուրս կգնան, և ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որ սխալ բաներ կխոսեն, ուստի արդյուն եղեք, հիշեցեք, որ 3 տարի գիշեր ու ցերեկ չդադարեցի ամեն մեկի արդյունքներով զգուշացնելուց, և հիմա եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն ու նրա շնորհի խոսքին, որը կարող է ձեզ կերտել և ձեր ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ. Ես ոչ մեկի արծաթը կամ ոսկին կամ հագուստը չցանկացա, այո, դուք ինքներդ գիտեք, որ այս ձեռքերը հոգացին իմ և ինձ հետ եղողների կարիքները, ամեն բան ցույց տվեցի ձեզ, թե ինչպես պետք է աշխատել ու տկարներին օգնել և հիշել Տեր Հիսուս ի խոսքերը, որ ինքն ասաց, ավելի երանելի է տալը, քան առնելը, որտեղ է գրած, չէ, ասում է Հիսուսն ասաց, Հիսուս որտեղ ասի, այո, ասում է ելես ասում է, արդ, դուք ինքներդ գիտեք, ամեն բան ցույց տվեցի ձեզ, թե ինչպես պետք է աշխատել ու տկարներին օգնել, հիշել Տեր Հիսուսի խոսքերը, որ ինքն ասաց,
ավելի երանելի է տալը, քան ստանալը։ Հիսուսը որտեղ ասի, որ ավետարանում։ Նոր կտակարանում։ Լավ, նոր կտակարանում որտեղում։ Մատթեոս 5։ Լավ, չի ասի, ուղղակի էս բանը, Հիսուսը ավելի լավ է տալը, քան առնելը։ Ոչ մի տակ գրաչ, որտեղ Հովանեսն էլ ասել էր, եթե բոլոր Հիսուսի խոսքերը գրվեին, աշխարհն էլ տեղ չէր տալ։ Այլ գրած չէ, ոչ մի տեղ գրած չէ։ Հիսուսն ասել է, բայց գրած չէ։ Ասելն ասել է, Բիլի Գրահամը մեծ քարոզիչ էր, ասում էր, Աստված մարդու երկու ձեռք հատվել, մեծ ձեռով 10, մեծ ձեռով առնես, բայց մենք երկու ձեռով ենք ինչ անենք, առնենք։ Այլ այդպես ադիշ բաղթավար։ Մի եղի կացինի պես, միշտ դեպի քեզ, միշտ դեպի քեզ, այլ եղի սղոցի պես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի մեզ։ Մենք միշտ ուզում ենք առնենք։ Ասում են մեր հոգևորական ինգերեր ջուրը, ինչ ասում են, ձերքը տուր, ազատենք քեզի։ Չեր տալիս, մի ոգի ասա մի ասա ձերքը տուր, ասա ար, ասա այս պայտն ար, ասա մեն լսև ար, ար որ առավ, շուտ առավ, շուտ առավ բրնանք հաշան։ Ասմը այու մարդ պիտի տա ոչ թե մենակ առնի, այո, և այս ասելուց հետո բոլորի հետ ծնգի եկավ և աղութեց, բոլորն էր շատ լաց եղան։ Ու Պողոսի պարանոցին ներեցով համբուրում էին նրան, սրտները ցավում էր մանավանդ այն խոսքի համար, որ ասեց, թե այլևս իր երեսը չեն տեսնելու, և նրան ուղեկցեցին մինչև նավը։ Այո, էլ մնացածն էլ դուք կարդացեք սիրելիներ, էլ սրանից ավել ժամները չխլեք։ Շնորհակալություն ձեր համբերության համար, այո։